Պատրաստում ենք դրսից խրխրթան, իսկ ներսից շատ փափուկ վաֆլիներ։ Այս բաղադրատոմսը հարմար է նաև փանքեյք պատրաստելու համար։ Սկզբում մածունը և սոդան խառնում ենք, թողնում ենք մի քանի րոպե, որպեսզի սոդան ակտիվանա և սկսի փրփրել։ Ապա մի կողմ ենք դնում և անցնում ենք մեր մնացած բաղադրիչներին։ Ձուն և շաքարավազը հարում ենք այնքան, մինչև ստանանք սպիտակ և փրփրուն զանգված։ Ստացված զանգվածի վրա ավելացնում ենք մեր մածունը և ձիթայուղը։ Վերջին գործողությանն ենք հասել, ավելացնում ենք ալյուրը և ստանում ենք ոչ շատ պինդ, ոչ շատ ջրիկ զանգված։ Լցնում ենք ձևամանի մեջ և սպասում ենք այնքան, մինչև ստանա ոսկեգույն երանգ։ Եթե սիրում եք հեշտ և համեղ բաղադրատոմսեր, ապա հետևեք իմ էջին։ Ահա և պատրաստ են մեր շատ համեղ վաֆլիները։